Եղեգնաձորը հայտնի է իր հարուստ բնությամբ ու խրող ժայռերով, թերևս սա է եղեգնաձորցիների հպարտանալու միակ առիթը, իսկ կենսապայմանները մեղմ ասած տխուր են։ Ժողովրդական տեսական աշխատանքները, կոշմար շփումները, բոլորը խնդիրները, որ աշխատանք չկա։ Յուրաքանչյուր եղեգնաձորցի իր խնդիրները ստիպված է լուծել ինքնուրույն կառավարությունից, որևէ օգնություն նրանք այլևս չեն ակնկալում։ Ես չեմ տեսել հիմնականում, թե ովքեր ստանում են ինչ-որ օգնություններ։ Եղեգնաձորցիների կարծիքով իրենց քաղաքը կարող է տուրիզմի կենտրոն դառնալ, եթե իհարկե կառավարությունը բարեհաճի այդ ուղղությամբ քայլեր կատարեն։ Եղեգնաձորը շատ հանգիստ քաղաք է ու շատ հետաքրքիր է այստեղ այդ հանգստությունը։ Տեղի երիտասարդների մեծ մասը իրենց ապագան տեսնում է ծննդավայրից դուրս, նրանց քաղաքի հանգիստ կյանքը չի բավարարում։ Քնած։ Բայց հետաքրքրություն կա, եթե ոչ մի շարժ չկա, որ աշխատանք չկա երիտասարդների համար, որ ինչ-որ ձևով պահի ու չէ՞թա թեկուզ արդ երկիր, թեկուզ մայրաքաղաք։ Ապագան ենց են պլանավորը, որ պետք է ապագա Բրյուսովի ուսանողուհի դառնա։ Չգիտեմ, կտանանք կյանքը ոնց կդասավորվի։ Նարին Էրիցյան, IPFM։